ժամը 10-ից կեսը առավոտյան եւ ես գնում եմ դեպի օվկիանոս, բայց որոշեցի ցես համար հյուրանոցի տարածքը նկարեմ։ Այս մեջ հյուրանոցն է Մերուկասա դու կոչվում է։ Ինքը այ այս դիմացի շենքը տեսնում եք, այսպես պարալելնը մի երևի 8 հատ կորպուս էլ կա, տես լուսամուտները, բալկոնները իրար նայովի, միայն այս շենքն է, որ նայում է օվկիանոսին, մնացածը իրար են նայում։ Նայեք ինչ սիրուն տարածք, համաքուր, բայց ահա որ շոգա, առավոտը արդեն շոգա ու տոթա, մի 33 աստիճան հաստատ կլինի օվկիանոսը, հետո կմոտիկանանք։ Այ այս տեսնում եք մեջտեղը օգոգոնա, այդ էլ դիմացից հետո կցույց տամ, կպատմեմ։ Այս էլ բասեիններն են, որ ովքեր որ օվկիանոս վախենում են, մտնեն, բասեինում են լող տալիս։ Մի հատ էլ այն մասում կա, ոչմ 3 հատ բասեին է, ու այս տարածքն է, ու այ այս առաջի հարկում այդ բուֆետն է, որտեղ որ մենք սնվում ենք։ Ահա, այս է օգոգոնն է, որ ասում է մի ոտի վրա կանգնած, մի ոտը ծալած դեպի ներս, վախենալու դեմքով։ Հիմա 3 օր առաջ այս օգոգոյին ամենտեղ վառեցին, այս իրանց սիմվոլիզիրույ ձյավլը էլի, տենց վառում են, որ ինքը տենց ոչնչանա, թե հիմա այս հյուրանոցում ինչի չեն վառել, ինձ թվում է տուրիստների համար են թողել, որ գանտենան, իմանան օգոգոն ով է։ Հա, այս ես տեսք ունի, այս էլ էլի տարածքն է, աշխատողներն են ստեղ, իմիջայլոց երեք այս լուժայկայում հարսանիքեր իրանց տեղացիներին, շատ նենց համեստ, բայց շատ ուրախ, ծաղիկներով, իրանց էթնացիոնալնի հագուստով, տենց ահագին կանգնեցինք, նայեցինք, հետաքրքիր էր։ Ահա, այս է արդեն հնդկական օվկիանոսն է, տեսեք ջուրը հետայք է, հիմա պրիլիվ է գնում ու շարնակում է դեռ լցվել, տեսեք ուրա ալիքները գալի հասնում, և որ մտնում ես մի անգամից խորանում է։ Բարի լույս։ Եվ երեկվա ուրեմն այդ պալոսրները հիշում եք, որ նկարեցի, իրանք նայեք ամբողջությամբ արդեն ջրի մեջ են, ոչ մի տեղ չեն երևում, ոչ ես կողմից, ոչ այն կողմից, ալիքները նայեք, չեմ ասի շատ մեծ են, բայց հզոր, տոյս այդ ալիքը, որ գալիս է կողքով անցնում է, հետո ինքը քեզ նենց ուժով հետատանում դեպի խորքը, որ շատ մեծ նագրուսկայա ոտքերի վրա, որ կարողանաս դիմակ այս։ Մեր խմբից ոչ ոք չկա, որովհետև գնացել են կապիկների պարկ, ես որոշեցի չգնամ, որտև մենք որ գնացինք այդ հնդկական թեմպլը, որ գնացինք, այդ արդեն լիքը կապիկներ կային, ու ինձ արդեն իրանք ներվայնացնում էին, որտև անընդհատ թռնում էին, սումկեն էին քաշում, ես այն ծաղիկներից էի վզիս կախել, այդ ծաղիկները սաղ քրքրեցին, իսկ ստեղ ոչ թե մի 10-20 հատ կապիկա, այ ամբողջ այգին կապիկներով վխտում է, ցո ես որոշեցի չգնամ և վայելեմ օվկիանոսը, հիմա ես այս վիդյոն հանում եմ ու մտնեմ ջուրը, ջուրը շատ տաքա, ասեմ հենց մի անգամից
էլ պետք չի վախենալ մտնելուց եւ այլն, այնքան տակա որ միանգամից մտնում ես ներս։ Դուրսն էլ դե ասում եմ շատ շոգ է։ Այս ձևի հնդկական օվկիանոս։ Այ մի բան չեմ կարողանում հասկանալ, այս մասում որտեղ ես կանգնել եմ, երեգել էր սենց ալիքների, այն սպիտակ ալիքները չկան, թե թե վալնարեզա դրած, թե ընդեղա վալնարեզ դրած, որտենց ալիքա ստեղծում, չգիտեմ։ Սերֆերներին տեսնում եք, այդ ալիքների վրա սերֆերներն են։ Այս ձևի իմիջայլոց առավոտ շատ մաքուր է լինում, իսկ երկրորդ կեսին, որ գալիս ենք, արդեն ոդրս լի և այդ բիքիչ այնքան է հաճելի չի, հիմա ավել, այս ժամը ամենը լավն է, նայեք տեսեք որտեղ եկավ, ջուրը հասավ, իսկ առաջ այս ժողովուրդը որտեղ կանգնած էին, այդտեղ ջուր չկար, և ընդհանրապես ջուր չկար, այդ մի 300 մետր պիտի գնայի, որ մի քիչ խորանար։